չունիմ աստծո ժողովուրդ, խոսք քեզ համար։ Խնդրում եմ, մի պահ պատկերացրու, որ քո ձեռքերում գտնվում է մի մեծ ոսկու կտոր, ու դա հանկարծակի ընկնում է քո ձեռքից ցեխի մեջ։ Համաձայն եք իմ հետ, որ մինչև անգամ ոսկին ցեխի մեջ ինքը իրագինը չի կորցնում։ Ինչ եմ ուզում ասել։ Երբեք մի թողեք, որ մարդիկ իրավիճակները ձեզ արժեքազրկեն։ Մի ընդունեք այն բարերը, որ ձեր դեմ են ասում։ Մի ընդունեք այն իրավիճակները, որ ձեր դեմ է դուրս եկել։ Հիշեք, որ դուք ավելի թանկ եք, քան թե ոսկին։ Ավելի թանկ եք, քան թե ոսկին։ Այո, այո, դուք ստեղծված եք Աստծու կերպարանքով, դուք ստեղծված եք Աստծու նման։ Մի թողեք, որ ոչ մի իրավիճակ արժեքազրկի ձեզ։ Ավելին կասեմ, դուք գնված եք Հիսուսի այրունով, դա նշանակում է, որ դուք ավելի թանկ եք, քան ոսկին։ Երբեք չթողնեք ոչ մարդկանց, ոչ իրավիճակները արժեքազրկեն ձեզ, դուք ավելի թանկ եք, որտև Հիսուսը ձեզ համար այրուն է թափել։ Օրհնված օր ձեզ։